Պարոն Հակոբյան Ադրբեջանն ակտիվ ջանքեր գործադրու, է գործադրում Արցախյան հակամարտության այճը փակելու եւ ցընցա հետ կոնֆլիկտային դրամաբանության դաշտ տեղափոխելու ուղղությամբ։ Յահակոմիսկի խմբի համանախագահայերկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարների հանդիպումից եւ Բրյուսելյան հանդիպումներից հետո փորձագետներն արձանագրեցին, որ Ադրբեջանին կարծես հաջողել է Որն է ձեր մտötեցումը եւ ես ձեզ հայկական կողմի որ գործողությունները կամ որ հարցերում անգործությունն է հանգեցրել դրան։ Ցավոք գիտսում եմ այդ մտötեցումը, ակնհայտ է որ Արցախի քարքավիճակի հակամարության կառավարման հարցը այսօր միջազգային միշտորթների ուշադրությունից դուրս է դու արդեն։ Դրա պատճառները Ադրբեջանի ու Թուրքիայի հետևողական աշխատանքն են, պատճառներից մեկը Ադրբեջանը ամենից անունի այս սուղությամբ անգամ կարողացավ հասնել նրան, որ տեղափոխեց անկոնտեստյալ ֆոկուսը Հայաստանի տարածքը։ Հայաստանի սուվերեն տարածքը, եւ սա պատահական չէ։ Ա Զորքերի ներխուժումը, որտեղ դիմաց որևէ խոչընդոտ չեղավ։ Խնդիրը վերել Հայաստան-Ադրբեջան տարածքային ամբողջությամբ հասկանալու դաշտ Սյունիկում ստեղծված գրկնում եմ անկայունության فوկուսը տեղափոխվելա Հայաստան։ Եվ սա հենց Ադրբեջանի պլանի ամենաեյական մասն է։ Դուրս բերել Ղարաբաղյան խնդիրը, նրան դիտարկել լուծված եւ խնդիրը տեղափոխել Հայաստան-Ադրբեջան դաշտ։ Մյուս կողմից հետօվական աշխատանք միջազգային հանության բոլոր մակարդակների վրա, աիդվում համախնակա երկրների հետ։ Կդ Սրա փոխարեն ինչ ենք արել մենք մինչեւ ինչ, ինչ արի Հայաստանը առավել եւս վերջին շրջանում փորձենք հստակեցնենք։ Տեսեք, դերևս ազգային ժողովում Փաշնյան հանդես եկավ մի քանի հայտարարություններով, վերաբերող իբրեվ թե այսպես կոչված 2016-ի ստեղծված բանակցային աղետի։ Հասկանում ենք, մենք, մենք պիտի պատկերացնենք միասին ու ֆիքսենք, չկա այսօր աշխարհում ներքին եւ արտաքին լուսարան գաղափարը։ Եթե դու անգամ ներսին լսարանի համար անում ես այսպիսի հայտարություններ, այսինքն կորած է հնարավորությունը Արցախի անկախության ճանաչման, որը մի կողմից կեղծիք եւ մանիպուլյացիան հա դու ուղերձ ես տալի Խոսկոփաշնյանի մասին, որ դու սրան այդ հաշտված ես։ Մենք խոսում ենք դե ակուպացիայի մասին, Փաշնյանի տխրահրճակ ասուլիսի ժամանակ լղի միավորի վերականգնման հերանակարն է հարցականի տակ դնում խոսելով տարաբնույթ մանիպուլատիվ հայտարություններ անելով ադրբեջանցիների ինքնորոշման իրավունքի կապ արցախի ներսում արցախի հայկական չլինելու հետ կապված կամ հայկական լինելը առհասարակ հայ լին, լինելը ինչտեղ ուղերձը փաշնյանի աշխարը ընդունում է ուղերձ այդու ադրբեջան-ตุրքիա մնական է որ մենք վիճարկման առաջարկ վիճարկման առարկա չունենք այստեղ։ Ո՞չ կախված անկախության հետ Արցախի, ո՞չ արընչվող դիակուպացիայի հետ։ Անվտանգության հարցնել այդպիսի արտահայտությունն է օկտագորցել հանձնելենք Ռուսաստանի Դաշնությանը։ Ժամանակավոր, ոչ կայուն, ոչ ընդհանրական, ոչ ամբողջական։ Հիմա տեսեք, մի կողմանից Ադրբեջանի աշխատանքը ես դեռ խոսում եմ ամենաերևացողել եմ այդ ների մասին։ Մյուս կողմից այն, ինչը հայտարարվեց երկու ձևով երկու կտրվածքով ավելի խորացնելով, ջղջախումը մեր բանակցային ողջ հնարավորություններ։ Ոչ միայն այսօր, այդ նաև վաղը։ Դրա հետ կումարած մառազմը, որը վերաբերվում է բանակցային ցանկացած процеսին։ Եվ այս պատճառով, եւ սրա արդյունքում մենք ունեցանք այն, ինչ որ մենք ունեցանք։ Գործընթացը զարգացող մեր համար ծայրահեղ բացասական։ Դա ելեց օրինակ նրան, որ Շալ Միշելի հայտարության մեջ ընդհանրապես չկար Արցախի անուն, չկար ԵԱԿ-ի Միսկի Ձեվաչապի կամ նախ համանախագահության առհասարակ, եւ ամբողջ դրամատոգությունը արդեն տանում է post-conflict-ային կառխավորման դրամատոգության մեջ։ Նույն ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահների արձգոց նախարարի վերջին հայտարությունը խոսում է ոչ թե ուղղակիորեն կոնֆլիկտի հետ կապված այլ ուներ արտահայտություն կամ դրանից բխող հարցերի կամ կամ ոչ թե եւ այսինքն նույնպես post-conflict-ի դรามավատությունը դառնում են կալելի։ Սա է այն արձունքը, ինչը ու մենք ունենք այսօր։ Ադրբեջանի գործընտհության, Հայաստանի իշխանությունների անգործունեության արձունքում եւ Փաշնյանը առաչ չեմ ըղել այս ոչ հարցերի շրջանակում ոչ թե պետական, այլ սեփական օրակարգ եւ շահի դրա համար կունենք մեկս արցունքը որը այո ցավոք դուք ճիշտ եք կա